3 դարի պատմություն 15 րոպեում։ Domino Production-ը նկարահանել է հայկական ամենահզոր թագավորություններից մեկի ամբողջական պատմությունը ներկայացնող ժապավեն։ Կիլիկի առյուծների երկիր պատմական ֆիլմակնարկի ստեղծմանը աջակցել է Գոհար Սիմֆոնիկ նվագախմբի ու երգչախմբի հիմնադիր Խաչատուրյան ընտանիքը։ Ֆիլմանելը միշտ կար մեր միտքի մեջ։ Ասիկա մաս մնե, գարչ մաս մնե մայր ֆիլմեն։ Ֆիլմը ստեղծելիս հեղինակները պահպանել են պատմական հավաստիությունը, օգտագործել են արխիվներում եղած պատմական նյութերը, խորհրդակցել են պատմաբանների հետ։ Ֆիլմը յուրահատուկ է դարձնում նաև Գոհարի երաժշտությունը։ Ամբողջությամբ պահպանվել է լիամետրաժ ֆիլմի կանոնները, նկարանվել է մոտ 23 օր և 2 տարի հետարտադրական աշխատանք իրականացվել։ Սա Կիլիկիայի հայոց թագավորության մասին առաջին ու միակ խաղարկային ժապավենն է։ Հեղինակները հույս ունեն այն ներկայացնել նաև միջազգային կինոշուկայում։ Կիլիկի առյուծների երկիր ֆիլմի մեծ պրեմիերան կկայանա Հայաստանում։ Արփի Մուրադյան, ժամը լրատվական։